Քեզ երբևէ ճանապարհային քարտեզ որևէ մեկը տվել է։ Եթե դու ընկնես ճանապարհ, մոլորվես, քեզ ի՞նչը կարող է օգնության գալ։ Բնականաբար, քարտեզը։ Շատ մարդկանց համար իրենց ծննդյան թվերը պարզապես թվեր են։ Իսկ ես ասում եմ, որ այդ թվերի մեջ դրված է ձեր կյանքի գլխավոր դասերը, այն փորձություններն ու ոլորտները, որոնք դուք անպայման ենթարկվելու եք, եթե չհետևեք ձեր ծննդյան թվերի ցուցումներին։ Ձեր բնավորության ուժեղ և թույլ կողմերն են դրված, նպատակներին հասնելու ճանապարհները, մասնագիտություն ընտրելու ուղիները և ընտրության հնարավորությունները, ճիշտ կառուցողական հարաբերություններ ունենալու հստակ ցուցիչները և ամուր առողջություն ունենալու մի շարք կարևորագույն կետեր։ Եթե դու էլ պատրաստ ես իմանալու, թե քո կյանքի ճանապարհային ուղին և ճանապարհային քարտեզը որն է և քեզ ինչ ցուցումներ են տալիս քո թվերը, այս տեսանյութի մեկնաբանության դաշտում ուղարկիր «վերլուծություն» բառը, ես կուղարկեմ վերլուծության պայմանները։ Իսկ դու մի մոռացիր այս տեսանյութով կիսվել նաև քո ընկերների հետ։